իրենք կարող են Հայաստան բոլոր խանութները, բոլոր կրպակները մի օր սկսեն գերակա շահ ճանաչել, մենք պետք է հիշենք, որ զարգացած երկիր ունենալու համար գործարարը, ներդրողը պետք է վստահ լինի, որ իր ներդրումը պաշտպանված է։ Հայաստանում մարդկանց մեծ գործարի ներդրումը պաշտպանված է, թե չէ։ Մեր օպոնենտները ասում են, որ վտանգ չեն տեսնում մեր ուժի մեջ, վտանգ չեն տեսնում Սամվել Կարապետյանի հանդեպ մեր հասարակության վերաբերմունքի մեջ։ Եթե վտանգ չեն տեսնում, ինչու բաց չեն թողնում Սամվել Կարապետյանին։ Ինչու են տենց հետևողական բոլոր մեթոդները կիրառում, որպեսզի ինչքան հնարավոր շատ նրան պահեն կալանքի տակ։ Ես կարող եմ ասել մի պատճառով իրենք վախենում են, որ մեր հասարակության եւ Սամվել Կարապետյանի շփման արդյունքում իրենք շատ բաներ կարող է պարզ լինել ու իրենք կարող է կորցնեն այն հասարակության մոտ սարքած վստահությունը, որը մինչև հիմա որոշ հատվածներում հասարակության իրենք կարողացել են ձեռք բերել ֆեյք նորությունների հաշվին։ Պարոն Կարապետյան,